Հայաստանից։ Ինձ իրավունք եմ վերապահում, ասել ես առնվազն մյուսներից մի քիչ ավելի լավ եմ ճանաչում մեր ժողովրդին, որտեղ մենք մի քիչ ավելի լավ ենք ճանաչում մեր ժողովրդին մյուսների համեմատ, եթե այդպես չլներ, մենք չէինք կարողանա այսօր այս կազմով գտնվել այստեղ։ Որտեղ այն բոլորը երբ որ մտածում են, որ ժողովրդին կոտրել են, վերջնականապես խաբել են, ժողովրդի պայքարի ապրելու կամքը կոտրել են, այդ մարդիկ սխալվեցին եւ հրապարակային խոստովանեցին այդ սխալները։ Հիմա էլ այո, կորոնավիրուսը երկնային մանանայի նման թափվել է նրանց գլխին։ Նրանց թվում է, որ այս ինչ լավ էր այս կորոնավիրուսը, վերջապես մենք վերակենդանանալու, ասենք բացիլը, քաղաքական բացիլը վերակենդանանալու շանս է ստացել, իրանց թվում է։ Եվ հիմա եկել են սովերից են խոսում, սոցիալական բունտերից են խոսում, այ ժողովուրդ ջան, ախր այդ սոցիալական բունտից որ խոսում եք, այդ սոցիալական բունտից դուք վախեցեք, որտեղ սոցիալական բունտը որ եղավ, մենք ինչ ունենք, որ սոցիալական բունտի զոհ դառնալու, առաջին հերթին ձեր ապօրինի կառուցած դղյակները, ձեր բենտլիներն է դառնալու սոցիալական բունտի զոհ։ Ուզում եք սոցիալական բունտ, հրահարեք սոցիալական բունտ, տնենք այդ սոցիալական բունտի արդյունքում դուք որտեղ եք հայտնվելու և ինչ դիրքով, որ շատ կարևոր է։ Այսօր խոսում են, ասում են, ընդդիմությանը ճնշում են, և բանը, հանրահավաքները արգելում են։ Մի նրբություն չեն բան արել, արձանագրել։ Այդ մեր հանրահավաքներն էլ են արգելում այս նույն տրամաբանությամբ։ Հետո տեսանք ձեր արած հանրահավաքը։ $5 միլիոն ծախսում եք, 200 հոգի մարդ եք կարում հավաքեք։ Կեսին է սպառնալով և այլն, և գալիս եք առած դիմակների կանգնում եք, ասում եք, չկա կորոնավիրուս։ Հիմա թևածում է, հիմա էլի պետք է ասեն իշխանությունը կորոնավիրուսը գցել է ընդդիմության ջանը, որ հիվանդանան, չկարենան իշխանափոխություն անեն։ Հիմա էլ ամաչում են ասեն, որ կորոնավիրուսով բան են արել, հիվանդացել են, ու հերթով հիվանդանում են։ Այ այդ ակցիայի մասնակիցները, որոնց մենք արգելված է։ Բայց հանրահավաք կանենք, ես կան, բա որ մենք արինք հանրահավաք։ Բայց դուք մեկ ձեկել եք հանրահավաքով եք վախեցնում։ Դուք եկեք մեզ փողով վախեցրեք։ Դուք եկեք վախեցրեք մեզ թալենելու ձեր կարողությամբ։ Դուք եկեք մեզ վախեցրեք ձեր կրթական ցենզով։ Այդ վախենալու բանը իրոք դուք եկել եք մեզ հանրահավաքով վախեցնում եք։ Այ քեզ բան։ Այստեղ են ասեք կանգնեցրեք ինքնաթիռը, իջնող կա։ Քրեական գործերի մասին։ Հիմա էլ ասում են, բա, եթե այդ խուզարկությունը եղել է փետրվարին, բա ինչի միջև հիմա պատշաճ քննություն չի արել, բա ես էլ եմ էդ ասում։ Ով ասում, որ այդ հարցը դուք եք տալիս, այդ հարցը ես եմ տալիս առաջին հերթին։ Եվ այդ հարցը պետք է պարզաբանվի։ Եվ այդ հարցը պարզաբանվել է, և այդ հարցի պարզաբանման արդյունքում է, որ նաև կայացվել են կոնկրետ որոշումներ, բայց ես տարի ու կես ասում եմ իրավապահ համակարգը պատշաճ ձևով չի քննում կոռուպցիոն և հարակից գործերը։ Բայց դրա մասին ենք ասում։ Քիչ հասկացա, կաշառքներ բաժանեն, երկրի կեսը սեփականաշնորհեն։ Այն մեկն էլ
մի հոգի եկա այն մեկի ընտանիքից ասում է ես եմ բանը տղամարդը կուխնու սեղանի տակից դուրս չեմ գալիս։ Մի հատ էլ ուրիշները խորհուրդ է տալիս, ասում է դուրս եկեք Facebook-ից եւ հաղորդակցվեք իրականության հետ, դու հələ կուխնուց դուրս արի, նոր ուրիշներին Facebook-ից դուրս գալու խորհուրդ տուր։ Բայց ես ուզում եմ այնուամենայնիվ վերադառնալ չկատարվածին։ Այն միջալոց կապիտալ ծախսերի մասին, որ խոսում եք, ինձ թվում է, թե ես եմ խոսում։ Որովհետև կներեք, չնեղանաք էլի հանկարծ։ Բայց դուք սկսել եք այդ կապիտալ ծախսերի մասին այդ հարցադրումներով խոսել։ Այն մի քանի իմ վարած խորհրդակցությունից եւ իմ հրապարակային ելույթներից հետո, երբ որ ես ճշգրիտ այդ նույն բանը ասել եմ։ Հա ճիշտ եք ասում, բայց այդ նույն կապիտալ ծախսերի, եթե այդ ուղղությամբ ենք գնում, բայց բանի բանկային երաշխիքի մասին ինչի եք անդադ խոսում, ժողովուրդ ջան։ Որովհետև դա ամենակարևոր գործոններից է, որ մենք չենք կարողանում կապիտալ ծախսերի որակը բարձրացնել եւ կատարողականը բարձրացնել։ Որովհետև գալիս են մրցույթ են հաղթում, 1 միլիոնանոց գործը գալիս են 30,000-ով հաղթում են, հետո չեն անում, հետո անում են անորակ։ Չենք ընդունում այդ գործը, որը գալիս է որակով անորակ գործը ինչի պետք է ընդունենք, որը գալիս է կատարման դեմը գրվում է 0։ Բայց ես այնուամենայնիվ ուզում եմ վերադառնամ 2019-ի բյուջեի ամենաչկատարվածի։ Դա կոռուպցիոն գումարների վերադարձն է։ Եվ ընդ որում առաջին հերթին անվտանգության ոլորտի հետ առնչություն ունի, որովհետև ես նախընտրական շրջանում ասել եմ, որ առաջիկա տարիներին մենք պետքա 1.2 միլիարդ դոլար ի վիճակի լինենք դնել զինված ուժերի եւ մեր անվտանգության բարձրացման վրա, եւ այդ գումարները պետքա գոյանան կոռումպացված, գողացված գումարների վերադարձից։ Այս ամեն ինչի մեջ ուրիշ բան մի փնտրեք։ Այս ամեն ինչի հիմքը եւ անկյունակարը սա է։ Կոռուպցիոն համակարգը ամենաշատը սիրում է փողը եւ իրանք չեն ուզում իրանց փողից հրաժարվել։ Ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենք է ընդունվել, որը շուտով կսկսի կիրառվել։ Կոռուպցիոն գործերով հսկայական հաջողություններ կան փաստական մասով, բայց ունենք նաև իրավական բնույթի խնդիրներ, որոնք հիմա պիտի փորձենք լուծել, դա օրենսդրական է, դա նախադեպային է։ Իմիջայլոց ասեմ, այդ խնդիրները մինչև հիմա գոյություն ունեն, օրինակ փողերի լվացման հոդվածի հետ կապված, մինչև հիմա գոյություն ունեն Եվրամիությունում, ամբողջ աշխարհում, եւ հիմա դատական պրակտիկա փոխվում ամբողջ աշխարհում, որպեսզի այս ուղղություններով գործերը հնարավորինս առաջ գնան։ Եվ նրանք հիմա ինչ են անում։ Ձևը գտել են։ Ուզում են մեզ ներքաշել մի հատ անիմաստ խոսակցության մեջ։ Մենք ասում ենք օրինակ Ձորահեկը գողացել եք, Սերժ Սարգսյանի ընտանիք։ Սպայկա ընկերությունով մաքսանենգություն եք արել, Սերժ Սարգսյանի ընտանիք։ Հիլտոն հյուրանոցը ձերն է, Օպերա Սյուիթ հյուրանոցը ձերն է, Հայաստանի լրատվական դաշտը սեփականատերերի ծստերության զորով խլել եք, Արմենիա հեռուստաընկերություն, Շանթ հեռուստաընկերություն, այլ հեռուստաընկերություններ։ Մենք ասում ենք, որ ընտրությունների կեղծման համակարգ է գոյություն ունեցել, որը Սերժ Սարգսյանի ընտանիքն է ղեկավարել։ Սկսած սոցիոլոգիական հարցումներից, վերջացրած էքզիտ փուլերով, վերջացրած կոնկրետ ընտրական տեղամասերում,
ընտրական միջադեպեր բեմադրելով Այդ որ մենք ընդդիմադիր լրագրող վազում են, ասում են, ես ինչ տեղամասում ընտրակեղծի կա Հայաստանի բոլոր լրագրողներն ու դիտորդները վազում էին այդտեղ։ Դա Սերժ Սարգսյանի ընտանիքից մշակված ծրագիր եւ պլան է եղել, որ բոլորին կենտրոնացնեն, ենթադրենք 1-04 տեղամասում, ի 05-ում, 06-ում, 07-ում, 08-ում, 09-ում այդ ընթացքում շահգամը իր գործը անում էր։ Ու այդ ոնց է բեմադրվել, եղել է որ ուրիշի անձնագրով քվեարկության փորձ, լրագրող բռնվել է, ընտրակեղծարարը բռնվել է, ուրիշի անձնագրով քվեարկության փորձի ժամանակ բնականաբար բոլոր դիտորդները միջազգային, տեղական, սպեցնազով, բանով գնում են ընդեղ, վերջում ինչ է պարզվում, պարզվում է, որ 50-ամյա քաղաքացին սխալմամբ վերցրել էր կնոջ անձնագիրը։ Ու այդ 50-ամյա քաղաքացու ազգանունը նախապես որոշված է եղել Հանրապետականի Սերժ Սարգսյանի ընտանիքի կողմից, ասել են ուրեմն քաղաքացի ջան, այս ինչ օրը պատահաբար, այս ինչ ժամին կվերցնես, պատահաբար կվերցնես ոչ թե քո այլ կնոջդ, անձնագիրը կգնաս, կտաս, հետո աղմուկ աղաղակ կլինի սկզբից, այսինքն բեմադրությունը մի ժամ, մինչև մյուս տեղամասերում հարցերը լուծեն։ Հա, հիմա ինչ են, մեզ ասում են, դուք մաքսանենգություն եք անում։ Հիմա ինչի է, ասենք, ինչի է գնալով ավելի կոնկրետանում իմ ընտանիքի վրա, որ մենք մաքսանենք ենք, որ մենք կոռուպցիոներ ենք, որ մենք ռեկետիր ենք եւ այլն։ Այսինքն մեզնից ուզում են ստանան իրենց կերպարը, պատկերացրիք, չէ, իրենք հասկացել են, որ իրենց կերպարն է հեղափոխության հիմնական բանը, շարժիչ ուժը։ Իրանք քանի որ ուզում են հեղափոխություն անեն, ուզում են, որ այդ ազատ լրատվամիջոցների ձեռամբ ինձնից կերտեն Սերժ Սարգսյան, ինձնից կերտեն մի հատ իրանց նման մի հատ չարժի չէ բառը ասել ազգային ժողովի ամբիոնից, մի հատ եղկելի կերպար, չէ, այն բառը ավելի ընդգրկուն էր, այս գրական վերսան էր այդ բառը, սա նրանց ամբողջ նպատակը, բայց այդ նպատակը չի անցնի, որովհետև ֆիլմերից մեջբերումներ անել երև այս ամբիոնից ընդունված չի, բայց մի հատ շատ հայտնի ռուսական ֆիլմ կա շատ հայտնի նախադասությամբ, որ ասում է, ты думаешь, в деньгах сила? Нет, ասում է, в правде сила։ Այսինքն մտածում ես փողի մեջ է ուժը, ոչ ճշմարտության մեջ է ուժը։ Եվ որևէ վարկած չկա, կասկած չկա, որ այդ կոռուպացված համակարգը բոլորին իրար հետ մի զամբյուղով ենթարկելու են կապիտուլյացիայի, որովհետև մեր թիկունքում, մեր մտքում եւ մեր սրտում կա միայն մի բան, եւ այդ մի բանը ճշմարտությունն է, եւ մենք այդ ճշմարտության հետևից քայլելով ենք եկել հասել ստեղ։ Եվ մենք շարունակելու ենք մեր քայլը ճշմարտության ճանապարհին, ափսոս որ այդ ճանապարհին շատերը հետ են մնացել, հետ են մնում եւ հետ կմնան անդառնալիորեն եւ անվերադարձ։ Սիրելի հայրենակիցներ, այո 2020 թվականին Հայաստանում կա մի ճգնաժամ, դա կորոնավիրուսի ճգնաժամն է, մնացած բոլոր ճգնաժամերը բխում են դրանից։ Մենք որ պահին այս ճգնաժամը լուծենք, մյուսները ինքնաբերաբար շատ արագ վերադառնալու են իրենց
ոչ միայն ելման կետ, այլև շատ ավելի առաջ, եւ ես էլի ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի ճարակ է, եւ ես ուզում եմ մեր բոլոր քաղաքացիներին կոչ անել, պահպանել հակահամաճարակային կանոնները, կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն, ախտահանել ձեռքերը եւ որ շատ կարևոր նախաձեռնու, ես ուզում եմ, որ մենք բոլորս մաքսիմալ լծվենք այս գործին, պատգամավորները, կառավարության անդամները, պետական հիմնարկների աշխատողները, հասարակական կազմակերպությունները, բոլորը իրենց այսօր այնպիսի իրավիճակա, մեզնից յուրաքանչյուր իր օրվա 10-20 րոպեն, կես ժամը, մի ժամը պետք է անպայման նվիրի կորոնավիրուսի դեմ պայքարին։ Եվ ես գիտեք, ես վերջերս ինձ հետաքրքրեց եւ խնդրեցի ինձ տեղեկանք տալ, թե որ ընդդիմադիր ուժերն են եւ ինչ ծավալով է, որ նրանք այս ընթացքում հանդես են եկել հակահամաճարակային կանոնները պահպանելու կոչերով։ Գոնե մի անգամ եւ ասենք նրանք ովքեր հանդես են եկել եւ այդ տեղեկանքը A4 ֆորմատ թղթի 1/5 հատվածով էր միայն զբաղված։ Մյուսները ընդհակառակը սպասում են կորոնավիրուսը աճի, որ ինքը բարգավաճի։ Շնորհակալություն։